Սիրելի հայրենակիցներ, հասկանում ենք, որ բոլորս լավ առիթով չենք հավաքվել այստեղ։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ դեռևս 2020 թվականի դեկտեմբերի 22-ին ավելի քան 430 փաստաբան հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել գլխավոր դատախազին։ Քրեական օրենսգրքի 299 հոդվածի հատկանիշներով քրեական գործ հարուցելու համար։ Սա դավաճանության, պետական դավաճանության մասին հոդվածն է։ Գլխավոր դատախազությունը ուղղորդել էր այդ հաղորդումը հատուկ քննչական ծառայություն։ Հատուկ քննչական ծառայությունը գրություն էր ուղարկել, որոշումներ չէր կայացրել։ Հետո սկսվեց մեր քաշքշուկը։ Մենք դիմեցինք դատախազություն բողոքարկեցինք, հետո դատարան, հետո վերաքննիչ դատարան։ Վերջը այս քաշքշուկի արդյունքում հասանք նրան, որ 2021 թվականի սեպտեմբերին հարուցվեց քրեական գործ։ Ընդ որում մոտ 10 ամիս հետո դեկտեմբերի 22-ին մենք նույնպես այստեղ հավաքվել էինք, եթե հիշում եք, եւ առիթ ունեցանք հանդիպելու գլխավոր դատախազին։ Գլխավոր դատախազը մեզ հավաստիացրեց, որ օբյեկտիվ են լինելու հարցում։ Ցավոք մենք արձանագրեցինք, որ չկա օբյեկտիվ վերաբերմունքը։ Ինչու, որովհետև միայն 10 ամիս հետո մենք հասանք քրեական գործ հարուցելու փուլին։ Հիմա այդ քրեական գործով առ այսօր մեզ ոչինչ հայտնի չէ։ Ավելին 2020 թվականի դեկտեմբերից հետո բազմաթիվ ջրեր են հոսել ի վնաս մեր պետականության։ Այսօր մենք ներկայացնում ենք այստեղ պահանջ այդ քրեական գործի շրջանակներում Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Համառոտ ներկայացնեմ այն փաստերը, որոնք տեղ են գտել այս պահանջում, եւ հետո կասեմ հետագա ընթացակարգը։ Մենք կարծում ենք, որ Նիկոլ Փաշինյանին վերագրվող արարքների օբյեկտիվ կողմը դրսևորվել է հետևյալ իր գործողություններով։ Նիկոլ Փաշինյանը գործողություններով փակուղի է մտցրել Ադրբեջանի հետ բանակցությունները, հստակ տիրապետելով բանակցային գործընթացի արդյունքում ձեռք բերված տեղեկություններին։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանի անմիջական հրահանգների արդյունքում ձեռք է բերվել այնպիսի զինտեխնիկա, որը սպասվելիք պատերազմ կիրառվել եւ բարձր օգտակար գործողության գործակից ունենալ չէր կարող։ Երրորդ, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ռազմական դրություն հայտարարելու մասին որոշում է կայացրել, որով իբրևս այլ սահմանափակումների սահմանափակել է հրապարակային խոսքը ռազմական գործողությունների վերաբերյալ։ Այս սահմանափակումները նպաստել են հասարակության մոլորեցմանը, այդ թվում իրական զոհերի եւ զորահավաքը կազմակերպվել է թերի։ Բազմաթիվ անձինք լինելով ծանուցված, այդպես էլ մասնակից չեն դարձվել պաշտպանությանը։ Ինչպես նաև պատերազմի օրերին անմիջականորեն Նիկոլ Փաշինյանի հրահանգով դադարեցվել է լրահամալրումը։ 5-րդ, Նիկոլ Փաշինյանը հրապարակային աղբյուրներով տեղեկատվություն է տրամադրել Հայաստանի պաշարների եւ պահուստների, պայստազորի 1 տարվա զորացրվածների քանակի, ինչպես նաև ծրագրավորվող ռազմական գործողությունների մասին։ 6-րդ, դեռևս 2020 թվականի հոկտեմբերի 19-ից 20-ը ունենալով շատ ավելի քիչ կորուստներով պատերազմը կանգնեցնելու հնարավորություն, Նիկոլ Փաշինյանը չի դադարեցրել պատերազմը։ 7-րդ, Նիկոլ Փաշինյանն ըստ էության հանձնել է Շուշին, որպեսզի իր խոսքով կանգնեցնել պատերազմը։
8-րդ Նիկոլ Փաշինյանը քաղաքականությամբ չի ապահովել, ընդունել է, որ ինքն է հրամանը տվել զորքերը հետ քաշելու, Սյունիքի մարզի, այդ թվում Դավութբեկ, Եղանուշ, Ճակատեն, Մեքենան, Ծա, Բորոտան, Շուրնով գյուղերի և Կապան քաղաքի սահմանների պաշտպանությունը և անվտանգությունը զիջելով դրանք և հարակից տարածքները, Խարուխ, Մեծ, Իշխանասար, Լեռան ստորոտին գտնվող Սևլիչ կոչվող տարածքը Ադրբեջանին, այն դեպքում երբ վարչապետի, ՌԴ նախագահի, Ադրբեջանի նախագահի միջև նոյեմբերի 9-20 թվականի ստորագրված փաստաթղթում Աշաթաղի, Զանգելանի, Շուրնուխի, Խարուխի, Սև լճի կամ դրանց որևէ մասի հանձնման մասին խոսք չկա, հակառակը այդ փաստաթղթում նշված է, որ յուրաքանչյուր կողմ մնում է իր զբաղեցրած դիրքում։ Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունում առկա է սեփական քաղաքացիներին և սահմանամերձ բնակավայրերը պաշտպանելու անհրաժեշտություն։ Ամբողջությամբ լուծված չեն ռազմագերիներին փոխանակելու և մահացածներին փոխանցելու հարցերը։ Ըստ իրենցից հայտարարությամբ առկա է պետական սահմանների ճշգրտման անհրաժեշտություն։ 9-րդ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Ադրբեջանը կատարել և կատարում է վերը շարադրված միջազգային հանցագործությունները, ուստի իլյուզիաներով չպետք է ապրել, որ հետագայում Ադրբեջանը մեր հանդեպ ագրեսիվ քաղաքականություն չի վարի։ Սակայն որպես երկրի ղեկավար, թշնամուն դիմակայելու ուղիներ ցույց տալու, մարդկանց անվտանգությունն ապահովելու և կանխատեսվող պատերազմին պատրաստվելուն ուղղված գործողություններ կատարելու փոխարեն դիտավորությամբ կրկին հասարակության զգոնությունը թույլատնող հայտարարություններ է անում, որը կարող է հանգեցնել նոր պատերազմի, արդյունքում տարածքային և մարդկային նոր զոհերի և թշնամուն նոր տարածքներ հանձնելուն։ Իսկ հերթական ազգային ողբերգությունը տեղի ունենալուց հետո Նիկոլ Փաշինյանը կրկին կարող է հայտարարել, որ չնայած իր ունեցած հստակ տվյալների, չի կարողացել դրանց մասին ասել ժողովրդին, քանի որ իր մեջ ուժ չի գտել ճշմարտությունն ասելու ինչ-որ անորոշ և վերացական պատճառներով, ինչպիսիք շարադրել է իր ապրիլի 13-ի և ապրիլի 14-ի ինքնախոստովանական ելույթների մեջ։ 10-րդ Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի անունից բանակցող, իմանալով, որ միջազգային հանրությունը և աշխարհաքաղաքական ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և պատերազմի դեպքում բնականաբար չեն սատարելու Արցախին և Հայաստանին, այդ մասին չի հայտնել հանրությանը, թույլ տալով, որ պատերազմ տեղի ունենա, որի պատճառով հազարավոր մարդիկ են զոհվել, ինչի մասին այժմ խոստովանում է, որ այդ զոհերի հեղինակն է դարձել։ Բացի այդ, պատերազմի ընթացքում միջազգային հանրությանն ուղղված իր կոչերով մոլորեցնում էր միլիոնավոր մեր հայրենակիցներին, որոնք անմարդկային ճիգեր գործադրելով գույքային դրամական օգնություններ, ակցիաներ, մեծակամուրջներ և այլն, նույնպես խնդրում էին պատկան մարմիններին և անձանց միջամտել 44-օրյա պատերազմին, ճանաչել Արցախի անկախությունը և կասեցնել Ադրբեջանի հարձակումը։ 11-րդ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ինքն իրեն չի կարողացել համոզել ժողովրդին ասել ճշմարտությունը։ Նույն անպատճառով, որ առ այսօր չգիտի այդ պատճառը պայմանականորեն ինչպես ձևակերպել, սանասեր թե Կուբատրի, Զանգելան թե Կովսական, այսինքն Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնը զբաղեցրած անձը բացահայտ խոստովանում է, որ մինչև այսօր ինքն իրեն չի կարողանում համոզել, թե Սանասյանն ու Զանգելանը Արցախի պատմական հայկական հողեր են, որով կասկածի տակ է դնում Արցախյան ազատամարտն ու Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով ամրագրված պատգամները։ Եվ 12-րդ Նիկոլ Փաշինյանը խաղաղության մասին իր մանիպուլյատիվ պատմություններով ցանկանում է հանրության շրջանում համոզմունք ձևավորել, որ անհրաժեշտ է իջեցնել Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը։ Մինչդեռ սա նշանակում է հրաժարվել Արցախի ժողովրդի ինքնորոշման և Արցախի անկախությունը ճանաչելու իրավունքներից, որոնք ամրագրված են հայկական կողմի նախկինում առաջարկած բոլոր փաստաթղթերում և հանդիսանում են միջազգային իրավունքի կարևորագույն սկզբունքներ։ Ուստի Արցախի կարգավիճակի համար հայկական կողմի սահմանած նշաձողի իջեցումն ուղիղ սպառնալիք է
Արցախի բնակության անվտանգության եւ բնականոն կյանքի համար։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նաեւ հիշեցնել, որ 2022 թվականի փետրվարի 24-ից առ այսօր արդեն 2 ամիս է լրացել է։ Մենք ունենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Այն դեպքում եւ բոլորս էլ լավ տեսնում ենք, որ ռազմական գործողությունների վտանգը շատ մեծ է։ Եվ այս պայմաններում մենք առաջարկում ենք գլխավոր դատախազին ուժ գտնել իր մեջ եւ իրավական լուծում տալ այս խնդրին, որովհետեւ եթե իրավական լուծում չի տրվում, մարդիկ ստիպված են լինելու ընտրել այլ ուղիներ, որովհետեւ այլևս համբերել հնարավոր չէ։ Մենք բոլորս գիտակցում ենք, որ օր առաջ պետք է ազատվել այս իշխանությունից։ Ուստի այս պահանջով մենք պահանջում ենք թիվ 61-2094-21 քերական գործով որոշում կայացնել ՀՀ քերական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով, 300 հոդվածի երկրորդ մասով եւ 309 հոդվածի երրորդ մասով Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Սիրելի հայրենակիցներ, այս պահանջին կից թերթիկներ կան, եթե ցանկանաք միանալ այս պահանջին, այն կողմը սեղան է դրված, կարող եք մոտենալ ստորագրել։ Երկրորդ պահանջը, քիչ հետո դրա մասին եք խոսենք, մեր զոհվածների, հարազատների կարգավիճակ տալու հետ կապված։ Այդ փաստաթուղթն կազմվել է, դրա մասին քիչ ուշ խոսենք։